Ինիքնեբը նացիոնալ ուրումոդրովիս ախալի թամջդոմարի արջոնեբի ոստրվով ոտացխրայի անվարսկայի մարդեպա ամետապսես արջոնը կոմիսիը շիտա սատեստո ռեջիմշի ասրուլեպս մուշավոպաս։ Շագախսենեպ տրագի� Ամետապսե կոմիսիա մուշավովս տեստ իրեպիս ռեջիմշի, անու իտեստեպա պլատվորմա, սատաց մողթեպա ամուրջևլիս ռեգիստրացիա դա շեմնգոմ ուգվ ոտձտարվա ոտձտացխրայի անուարս խմիս միցեմիս պրոցեդուրա կան Հատկատգեպա, չույնք չիրտեպա ձալիան սերիոզ ուլի միտգոմա, ամիտոմաց արջկարով տրեգիստրացիիս դացղեպա, սկսուրսրոմ խոյլը կիտխազեք կոնդես պասուխի, դա արձերտ խարես, ամշեմ տխաշի ոտխի կանդիդատի կո